Արդյոք սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք։ Ես այսօր եթեր մտա անդրադառնալու կընդգին կորոնավիրուսի շուրջ մեր ունեցած վերջին զարգացումներին։ Նախ մոտ ժամուկես առաջ հայտնի դարձավ իմ և Աննայի թեստի պատասխանը։ Դուք գիտեք, որ մենք երեք այսօր առավոտյան թեստ էինք հանձնել, և դա կապված էր այն փաստի հետ, որ ի սկզբանե մամուլում լուր եղավ, թե Բրազիլիայի նախագահի մոտ կորոնավիրուս է հայտնաբերվել։ Իհարկե, այդ պահից սկսած մենք որոշեցինք ինքնամեկուսանալ։ Իհարկե, հետո հնդացած պաշտոնապես Բրազիլիայի նախագահի Facebook-յան էջը հերքեց դա, բայց ամեն դեպքում մենք որոշեցինք թեստ հանձնել, իսկ ինչ կապ ունենք մենք Բրազիլիայի նախագահի հետ, գիտեք, որ մարտի 7-ին Աննան հանդիպում էր ունեցել Բրազիլիայի առաջին տիկնոջ հետ, և մենք ամեն դեպքում որոշեցինք համոզված լինելու համար թեստ անել, և ուրախ ենք արձանագրել, որ մեր թեստը բացասական է, այսինքն մենք այս պահի դրությամբ խուսափել ենք կորոնավիրուսից։ Կորոնավիրուս հետ կապված մենք ունենք և լավ, և վատ նորություններ։ Վատ նորությունն այն է, որ մեր երեկվա ուղիղ եթերից հետո մենք ևս 5 նոր ախտորոշված դեպք ունենք, այսինքն ընդհանուր առմամբ մենք ունենք այս պահի դրությամբ 18 դրական ախտորոշում։ Լավ լուր էլ ունենք, լավ լուրը այս համատեքստում երկուսն է առաջինը, որ նոր ախտորոշումները արդեն իսկ մեկուսացված շրջանակից են, և հաջորդ լավ լուրը այն է, որ մեր առաջին պացիենտը, մոտ ախտորոշվել էր կորոնավիրուս, դա մարտի 1-ին էր, իր մոտ այսօր արդեն տեստը բացասական է տվել, և եթե կրկնակի թեստի արդյունքում նորից բացասական լինի, մեր առաջին պացիենտը արդեն առողջացումով դուրս կգրվի։ Ես ուզում եմ գնահատանքի տուրք մատուցել մեր առաջին, իհարկե նրա անունը չեմ տա, բայց ուզում եմ գնահատանքի տուրք մատուցել մեր առաջին պացիենտին, ու մոտ ախտորոշվել էր կորոնավիրուսը, նա Հայաստան էր ժամանել, ավել ճիշտ վերադարձել Իրանից, և խստորեն հետևել էր առողջապահության նախարարության հրահանգներին, և հենց իր մոտ ջերմություն էր նկատվել, անմիջապես տեղում դիմել էր բժշկի, շտապօգնության մեքենայով տեղափոխվել էր հիվանդանոց, և փաստորեն նրա գործողությունների արդյունքում մենք կարողացանք խուսափել այդ կոնկրետ իր հետ շփված շրջանակի մարդկանց միջոցով վարակի տարածումից։ Հիշում եք այդ մարդկանց, ով անմիջական շփում էր ունեցել, մենք մեկուսացրին Golden Palace հյուրանոցում, 3 մեկուսացված 31 քաղաքացիներից 28-ը արդեն, այսպես ասած, դուրս գրվեցին, վերադարձան իրենց առօրյա կյանքին, 2-ի մոտ ցավոք կորոնավիրուսը հաստատվեց, իսկ մեկի մոտ չհաստատվեց, բայց նա, քանի որ հաստատված դեպքերից մեկի ընտանիքի անդամ էր, նա կշարունակի մնալ մեկուսացման պայմաններում։ Այս պահի դրությամբ մեր 18 փաստացի 17 ախտորոշված դեպքերից 11-ը Էջմիածնի հայտնի նշանդրեքի դեպքերն են, և կարծես թե մենք որոշակի կարծիք ունենք, որ մեզ հաջողվել է այս պահի դրությամբ մեկուսացնել հայտնի նշանդրեքի մասնակիցներին և նրանց շրջանակ, այս պահի դրությամբ մոտավորապես 200 մարդ մեկուսացված է, բայց անկեղծ ասած, այստեղ 100%-ով վստահություն ունենալ չի կարելի, և ես առումով մենք այս պայդրությամբ ամենառիսկայինը համարում ենք Էջմիածին քաղաքը, և այստեղ համոզված լինելու համար պետք է խնդրենք, չնայած արդեն իսկ ես ինֆորմացիա ունեմ Էջմիածնից, որ Էջմիածնի բնակչության մեծամասնությունը ինքնամեկուսացել է, այսինքն որոշ ժամանակ անց, սիրելի էջմիածնեցիներ, ձեր շփումները սահմանափակեք,
որպեսզի մենք վարակի տարածումը թույլ չտանք։ Ուզում եմ ասել, որ կորոնավիրուսի արտահայտման պարտադիր պայմաններից է, թեկուզ կարճաժամկետ 1-2 օրով ջերմություն ունենալը, բայց ամեն դեպքում, եթե նույնիսկ այս պահին չունեն ջերմություն, նրանք ովքեր կասկածներ ունեն, որ շփվել են հայտնի նշանդրեքի մասնակիցների հետ կամ նրանց երեխաների հետ ունեն ընդհանուր երեխաները, իրենց երեխաները, նրանց երեխաների հետ նույն դպրոցն են հաճախում կամ դասարանց են, խնդրում ենք անպայման որոշակի ժամանակով ինքնամեկուսանալ և ախտանշանների հայտնաբերման դեպքում պարտադիր կերպով դիմել շտապօգնություն, ոստիկանություն, որպեսզի մենք կազմակերպենք ձեր հետագա բուժումը։ Ես երեկ խոսում էի մեր հաստատված դեպքերի տարիքային խմբի մասին, երեկ ասացի, որ ըստ էության ռիսկի գոտում գտնվող մարդ չունենք, որովհետև մեր հաստատված դեպքերը մինչև 51 տարեկան են, ինչը ցույց է տալիս, որ պրակտիկան ցույց է տալիս, որ գործնականում 100%-ով բուժում պետք է ունենանք այստեղ։ Միայն մի քաղաքացի ունենք, որ 72 տարեկան է, բայց փառք Աստծո նրա մոտ որևէ բարդության ախտանշաններ չկան, այնպես որ հույս ունենք, որ այս պրոցեսը մենք ավելի թեթև կտանենք, քան տարել ենք H1N1 վիրուսի դեպքը, որը, եթե չեմ սխալվում, չեմ հիշում, որ թվականին է, անկեղծ ասած 7-8 տարի առաջ է եղել։ Ինչ ինֆորմացիա, հա, էլի, բայց գիտեմ նաև, որ բազմաթիվ այլ քաղաքացիներ առողջապահության նախարարության հորդորներին հետևելով, այսպես ասած, շաբաթ կիրակին անց ենք անցնում ընտանեկան միջավայրում, մենք նույնպես այդպես ենք վարվում և կարծում եմ մեզնից յուրաքանչյուրի առանձնահատուկ պատասխանատվությունը շատ կարևոր է հետագա պրոբլեմները կանխելու համար։ Վերջին օրերին շատ քննարկվում է բանկերի հետ կապված թեման։ Ես ասեմ, որ դեռևս 2 շաբթի օրը, այսինքն շուրջ 1 շաբաթ առաջ, Կենտրոնական բանկը համապատասխան նամակով դիմել է առևտրային բանկերին, որպեսզի վերջիններս վերանայեն կորոնավիրուսի հետևանքով խնդիրներ ունեցող հաճախորդների վարկերի պայմանները։ Խոսքը վերաբերվում է հատկապես զբոսաշրջության և ծառայությունների մատուցման ոլորտի, ինչպես օրինակ հյուրատնային, ռեստորանային, տրանսպորտի, զվարճանքի ոլորտում գործող հաճախորդներին, որոնց վրա կորոնավիրուսի պատճառով հաճախորդների քանակի նվազման հետևանքները կարող են բացասական լինել։ Բոլոր հաճախորդներին կցուցաբերվի անհատական մոտեցում, որպեսզի վերջիններս չկանգնեն վարկերի մարման խնդիրների առաջ։ Բանկերը անհատական մոտեցմամբ քննարկելով հաճախորդի հետ կներկայացնեն վարկերի ժամկետները, կվերանայվեն մարման գրաֆիկները, կվերանայվեն տոկոսադրույքները, կփոխվեն արժույթը կամ կիրականացվեն նշված միջոցառումների համախումբ։ Նշված փոփոխությունների արդյունքում նախ չի վատանա հաճախորդների վարկային պատմությունը, ինչպես նաև վերջիններս կունենան անհրաժեշտ ռեսուրսներ հնարավոր ժամանակավոր խնդիրները հաղթահարելու նպատակով։ Այսինքն, այստեղ մենք պրոբլեմներ չենք ունենա, բանկերը իրենց հաճախորդների հետ կաշխատեն, Կենտրոնական բանկը նամակով դիմել է, իհարկե ամեն բանկ ամեն հաճախորդի նկատմամբ անհատական մոտեցում կցուցաբերի։ Հաջորդը, որ ուզում եմ ասել, մեր խանութներում առանձնակի ընտրամաբանական ոչ մի աժիոտաժ չկա և դրա համար ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր քաղաքացիներին։ Իհարկե առևտրի ծավալները որոշակի ավելացել են վերջին մի քանի օրվա ընթացքում, բայց այդ ավելացումը տրամաբանության մեջ է, լինում են նաև այդպիսի շաբաթ-կիրակիներ, որ նույնքան ավելացումներ ունենում ենք, մեզ պահին որևէ աժոտաշ չկա և դա շատ լավ է, որովհետև մեր հանրությունը տեսնում է, որ իրավիճակը հսկողության տակ է և իրավիճակը հսկողության տակ է գտնվում կառավարության և հանրության քաղաքացիների համատեղ ջանքերի շնորհիվ, ինչը
Ինչի համար եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ։ Հաջորդ հանգամանքը, որի վերաբերյալ ուզում եմ տեղեկացնել, հետեւյալն է, որ այս պահին Եվրոպայի ռիսկային երկրներից եկող բոլոր քաղաքացիները կմեկուսացվեն, մնայած ոմանք իրենց բնակարաններում կմեկուսացվեն, ոմանք առանձնացված վայրերում կմեկուսացվեն, որպեսզի նաև այդ կարանտինային ժամանակը ունենան և մենք վստահ լինենք, որ այդ միջոցով որևէ հավելյալ ռիսկ չենք ավելացնում։ Հիշեցնեմ, որ դպրոցները երկուշաբթի օրվանից, այսինքն մինչև առնվազն մարտի 23-ը չեն աշխատելու, մենք մի շաբաթվա կեսերին կրկին կանդրադառնանք այդ թեմային, թատրոնները, թանգարանները, կինոթատրոնները այսօր վաղը շաբաթ-կիրակի չեն աշխատում և մեր կոչն է քաղաքացիներին, որպեսզի նրանք շաբաթ-կիրակին անցկացնեն տանը, ընտանեկան միջավայրում։ Նաև գիտեք, որ այսօր առավոտից Վրաստանի կառավարության հետ համատեղ որոշմամբ փակել ենք մեր քաղաքացիների հաղորդակցությունը երկու ուղություններով, այսինքն միայն վերադարձն ենք ապահովելու մեր քաղաքացիների դեպի Հայաստան և Վրաստանի քաղաքացիների դեպի Վրաստան, իսկ երրորդ երկրների քաղաքացիներին որևէ ուղղությամբ թույլ չենք տալու հատել, Հայաստանի քաղաքացիներին թույլ չենք տալու հատել դեպի Վրաստան, Վրաստանի քաղաքացիներին թույլ չենք տալու հատել դեպի Հայաստան։ Ինչ վերաբերում է տնտեսական իրավիճակին, տնտեսական իհարկե սա որոշակի բարդություններ կստեղծի, բայց երեք մենք քննարկում ենք ունեցել և նախորդ օրը քննարկում ենք ունեցել և ունենք շատ հստակ որոշում, որ մենք այս ճգնաժամից պետք է դուրս գանք ավելի լավ տնտեսական վիճակով, ավելի լավ տնտեսական հնարավորություններով և հիմա կոնկրետ աշխատանքային խումբը աշխատում է և երեք իմ մոտ տեղի ունեցավ քննարկում, մենք արդեն կոնկրետ ուղղությունները որոշեցինք, թե ինչ պետք է անենք, որպեսզի տնտեսական պրոբլեմներ չունենանք կարճաժամկետ և երկարաժամկետ կամ ունենալու դեպքում կարճաժամկետ դրանք հնարավորինս թեթև լինեն։ Ես վստահ եմ, որ մենք համատեղ ուժերով այս ճգնաժամը կհաղթահարենք և դրա համար ամենակարևոր պայմանը այն վստահությունն է, որ կա կառավարության և հանրության միջև, մենք սա իսկապես ամենակարևոր պայմանն է և այն, որ այսօր հանրապետությունում չկա խուճապ, դրա կարևոր արդյունքն է, որովհետև բոլորը համոզված են, որ տիրապետում են մի ժամ, ամենակիչ ժամուկեսի կտրվածքով, ես էլ նախարարը անընդհատ նախարարի փոխվարչապետի հետ անընդհատ այդ թեմայով զրուցում ենք և մեր որոշումն է, դե պարզ է, որ նոր դեպքա ի հայտ գալիս, հասկանալի է, որ ոչ մեկ չի ուզում վատ լուրի աղբյուր դառնա, բայց մենք պայմանավորվել ենք, որ մեր հանրությունը լիարժեք պետք է տիրապետի ամբողջ ինֆորմացիան, ինչ է կատարվում։ Կրկնում եմ, այսօր մեր ամենառիսկային կետը Էջմիածինն է, մենք հույս ունենք, որ այս պայդրությամբ մեկուսացրել ենք հնարավոր ամբողջ շրջանակը, հանրահայտ նշանդրեքի մասնակիցների հետ շփման, բայց էլի կրկին խնդրում ենք բոլոր այն քաղաքացիները, ովքեր իրենք գիտեն, որ ուցե հնարավոր է շփում են ունեցել կամ ունեն այդ մարդկանց հետ, աշխատում են նույն վայրում կամ այդ մարդկանց երեխաների հետ ունեն երեխաներ, համադասարանցիներ նույն դպրոցում, խնդրում ենք մեկուսանալ և հետևել, ջերմաչափում անել անպայման առավոտյան և երեկոյան և ջերմություն առաջանալու դեպքում անպայման դիմել տեստավորման համար։ Իհարկե նաև առողջապահության նախարարությունը արդեն հանրահայտ կանոնները կա, ձեռքերը լվանալու, ախտազերծելու, փռշտալիս, հազալիս դեմքը փակելու կոչ ենք անում, ի վերջո լավ առիթ է դադարեցնել այդ համբուրվելով բարևելը, հատկապես տղաներին, տղամարդկանց, իսկ և նաև, ինչպես ասում են, նաև ձեռք սեղմումից որ ժամանակ հրաժարվել և կենտրոնանալ
տանտանային հոգսերի վրա դռներից ներս ընտանեկան միջավայրում եւ նույնիսկ այս պայմաններում կարելի է հաճելի շաբաթ կիրակի անցկացնել եւ ես մեզ բոլորիս բոլոր ընտանիքներին հաճելի շաբաթ կիրակի եմ մաղթում եւ ես գոհ եմ եւ հպարտ եմ ուրախ եմ որ բոլոր մեր մեկուսացված քաղաքացիների համար ստեղծվել են հնարավոր ամենա լավ արժանապատիվ պայմանները, որովհետև մենք մեր բոլոր հայրենակիցներին սիրում ենք, հարգում ենք, խոնարհվում ենք նրանց առաջ եւ իհարկե առողջություն ենք մաղթում։ Արդեն 28 հոգի վերադարձան տուն մեկուսացվածներից, մի հոգի մեր առաջին պացիենտը հաստատված ախտորոշմամբ հույս ունեմ այսօր վաղը կվերադառնա տուն եւ մեր բոլոր ախտորոշվածները կվերադառնան տուն։ Եվ մենք բոլորս օր առաջ ժամ առաջ կանցնենք մեր ստեղծարար աշխատանքին, մեր երկիրը կառուցելու, շենացնելու, հզորացնելու։ Առայժմ լավ եղեք, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Լավ եղեք, ժողովուրդ ջան, հաճելի շաբաթ կիրակի տնային պայմաններում։